ոչ մի ձև հնարավոր չի պայքարել այն արժեքների դեմ, որոնք խոսում են Հայաստանի Հանրապետության ինքնությունը պահպանելու, Հայաստանի Հանրապետության քրիստոնյաների, հայ քրիստոնյա ժողովրդի դեմ, որովհետև մենք ժողովուրդ ենք, որը առաջինն է ընդունել քրիստոնեությունը, հավատալով քրիստոնեական արժեքներին եւ քրիստոնեական դավանանքին, եւ մենք քայլում ենք Աստծո օրհնության ներքո, եւ մեր ժողովուրդը, որ տեսականորեն քաղաքական տեսությամբ, գեոքաղաքական տեսությամբ եւ պատմական ուրեմն ժամանակագրական տվյալներով ըստ էության հնարավոր չէր, որ գոյություն ունենար, բայց այսօր մենք այստեղ ապրում ենք հազարամյակներ ի վեր, կառավարիչները գալիս եւ գնում են, մեր թշնամի պետության ղեկավարները գալիս եւ գնում են, կայսրությունները ձևավորվում եւ փլուզվում են, բայց հայ ժողովուրդը մնում է իր տեղում եւ հայ ժողովրդի պայքարը շարունակվում է եւ շարունակվելու է։ Միակ տարբերակը պատմության մեջ 3000 տարվա, որ հայ ժողովրդին հանել են իրենց բնորանից, դա Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում Արցախի էթնիկ զտումն է։ Նիկոլ Փաշինյանի ձեռքով քանդվում են եկեղեցիներ, հանձնվում են մեր սրբավայրերը, հանձնվում են Հայաստանի Հանրապետությանը եւ հայկական ինքնությանը վերաբերվող տարածքներ, հողեր, մեր հայկական օջախները, մեր տները Արցախի եւ Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում։